Անհնար է զսպել արցունքները, երբ ոտքի տակ Հայաստանի հողն է։ Պապիս նման եմ, երբ որ Հայաստանի մասին խոսում եմ, ինձ հուզվում է։ Վազորդուհի Թելման հայկական եռագույնով անցել է Իտալիան, Ֆրանսիան, Ամերիկայի մի քանի նահանգ։ Առաջին անգամ է Հայաստանում։ Երբ որ սկսամ շատ ռոբոտի նման եմ, եւ մյուս մրցությաններից նման ռոբոտի նման պիտի վազենք, այսօր 68 մայլ պիտի անցացնենք, վաղը էս կան, երկրորդ ու երրորդ էս կան, ամեն ինչը պլանետ դրած էր ամեն ինչը, բայց երբ որ սկսամ մայլերը, որ անցնում էր, ավել հուզվամ եւ ժողովրդին տեսամ, ամբողջ ամեն ինչս աշխարհս փոխվավ։ Ծնողներից շատ էր լսել, Հայաստանը իսկական Շվեցարիա է իր հարուստ բնությամբ։ Ինձ ասում են Սվիցերլանդ, Սվիցերլինդ ավել սիրուն, ավել սիրուն, ձեր չտված։ Վարդենիսից մինչև Հադրութ 283 կիլոմետր ճանապարհը Թելման կանգառներով է անցնում։ Նրա ճանապարհը կտրում են հայկական հյուրասիրությամբ։ Արի ներս թե սարքը, չի ճանաչում ինձ, նոր մեկը վազեմ, արի ներս կամար թե կնենք մուրաբատան քեսի։ Քարվաճառում դիմավորում են 4 եղբայրներն ու նրանց քույրը։ 11-ամյա աղջիկն էլ է ուզում վազորդուհի դառնալ։ Ուժեղ աղջիկ է սենելու, այո, խելոք է սենելու, 10 է սովորելու, լավ, բրավ։ Պատերազմի հետքերից մաքրվող քաղաքում Թելման հիշում է, թե ինչպես ինքը 14 տարեկանում ընտանիքի հետ փախավ պատերազմից։ Ես Պարսկաստանում ծնվել, 1985 թվին դուս եկանք Իրանի կռիվի ժամանակ բոմբերի տակից դուս եկանք, Գերմանիա գնացինք վիզա առանք եւ 87-ին հասանք Ամերիկա։ Տատի պապի հոր ու մոր պատմությունները լսելիս երազել է Հայաստան գալու մասին, ոչ որպես տուրիստ։ Փող հավաքենք, որ Արահետ սարքել տանք Արցախում, Հայաստանում, Հայլենդում, որ օտարները կարողանան գան, իմպրուվ անի ստեփող կա այս երկրի մեջ եւ տեսնեն այս բնությունը, սիրունությունը։ Միակը չի պիտի ելնեմ, որ տեսնեն այս ճանապարհը, ափսոսա։ Վասկի ընթացքում Թելման ընկերոջ Ռոբերտի հետ գծել է Արցախում էկոտուրիզմը զարգացնելու բիզնես պլան։ Երկու նախագիծ ունեն՝ փոքր ու մեծ։ Առաջինը Վարդենիսից Հադրութ ձգվող ճանապարհն է՝ գյուղերի միջով, վանական համալիրներով։ Այդ ցուցանակները արդեն մենք Հայաստանի մեջ տեղադրած ենք։ Բոլորը հովանավորված են Լոս Անջելեսի քաղաքի կողմից։ Նահանգներ վերադառնալուց հետո նոր դրամահավաք կսկսեն։ Կաշխատեն մի քանի հիմնադրամի, մասնավորապես Հայաստան համահայկական հիմնադրամի հետ։ Armenia Fund and Net Organization it's over անող են հավաքող, փոխհավաքով դնող, անող խոսք տալով դրանց համար կյանքս կտամ։ Վազորդուհին իր ծրագրերի մասին պատմել է նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանին։ Հանդիպմանը Թելման ծնողների հետ է գնացել։ Բրավո, բրավո։ Ներեկես ջան, ինվալաներես ջան։ Ստեփանակերտի դարպասների մոտ Թելմային Արցախի թեթևատլետների թիմն է դիմավորել։ Մի լուսանկար Պապուտատի արձանի մոտ, մի քանի կարևոր խորհուրդ։ Սպորտը կարևոր է, բայց ձեր խելքն ու կրթությունը ավել կարևոր է, իմանում եք դա, չէ՞։ Պատրաստ եք։ Հետո նորից վազք, ինչև Հադրութ։ Բրեյք է ձեր ռեկորդել նի։ Oh, creative center. Okay, got it. Oh, I'm gonna make it. What a serum building I did. Wow, very nice. Nice, yeah. Merci very much, Vazak. Papa, because I'm going to save their vazim.